իմ մտավախությունը այն է, որ այս վիճակով ընդունվելու դեպքում դարձյալ ցավոք սրտի մանկավարժները, նախադպրոցական հաստատությունների աշխատողները անխնաձևով օգտագործվելու են ընտրական գործընթացներում, անունը դնելով, որ այդ մասնակցությունը դուրս էր նրանց աշխատաժամանակից։ Այսինքն, ի վերջո խնդիրը լուծում չի ստանում։ Ինչն է խանգարում նրանց հետ զրկել քարոշցում կատարելու իրավունքից, որպեսզի մենք իսկապես հավատանք, որ շահագրգռված ենք արդար նախընտրական և քաղաքական պայքարի ապահովման մեջ։ Խանգարում է այն, որ մենք դրանով կսահմանափակենք մարդու հիմնարար իրավունքները։ Իսկ եթե նույն մանկավարժը, բժշկական աշխատողը ծառայողական իր պարտականությունները կատարելիս քարոշցությամբ զբաղվի, դա արդեն մենք նախատեսում ենք վարչական պատասխանատվություն նրանց համար, ընդ որում ոչ շատ մեծ վարչական պատասխանատվություն նախատեսված։ Քաղաքացիների նկատմամբ 100-ից 2 հարապատիկի չափով, պաշտոնատար անձանց նկատմամբ 2 հարապատիկից 4 հարապատիկի չափով, այսինքն մինչև 400 000 դրամ կանքի նախատեսված, եթե բացահայտվի նման դեպք։